Դուք ապրիլի 7-ին այստեղ իջաք եւ ասում եք, որ գիտեք, եկեք ներս հրավիրեմ ձեզ, մի կանգնեք, ինչ է արվում, կարող եք ասել, ծնողները ուզում են լսել։ Ուրեմն կատարվում են քննչական գործողություններ, որի պատասխանը ես չեմ տալիս, այլ քննչական կոմիտեն է տալիս։ Դե մի հատ հարց, քննչականի Որոնողական աշխատանքներ ներկա պահին չեն կարող կատարվել, բայց ես չեմ կարող արդյունքի մասին այս պահին խոսել, որովհետև հստակ տվյալներ չունեմ։ Հիմա դուք էլ կհարցնեք։ Ես չեմ կարող ձեր հարցերին հստակ պատասխան տալ։ Բաքու են գնում, գալիս, խաղաղության մասին են ԱԱԾ պետը խոսում, գնաց, խաղաղության քաղհասարակություն գնաց։ Մի վայրկյան խնդրում եմ, էլի մեկ-մեկ խոսեք, որ կարողանամ պատասխանել ձեզ, լավ։ Հումանիտար հարցի լուծման համար ինչու չեն խոսում, ինչու այդ առումով արդյունք չունենք, հա։ Հիմա դուք ուզում եք պատասխանեմ ձեզ ինչու չեն խոսում, թե ինչու արդյունք Եվ չունեք։ ինչու չեն խոսում, Չէ, եւ ինչու արդյունք չունենք։ Ես չեմ կարող ասել, որ չեն խոսում, որովհետև նման հարցերը Շարունակ։ Ծնող է, ես ինչ ասեմ, շարունակ։ Ուրեմն ես ասեմ, այն ամենը ինչը կատարվում է, դա պարտադիր չի, որ հրապարակային լինի, եւ եթե դուք արդյունք չեք տեսնում, դա չի նշանակում, որ արդյունք ընդհանրապես չկա։ Ծնողները Եթե Կարող ենք եթե մի հարց կատարվում են, ուզած եթե կատարվում են քննչական գործողություններ, դրանց որոշակի հատվածը չի հրապարակվում։ Թե ինչ է կատարվում, դրա պատասխանատուն ես չեմ, ես չեմ կարող ձեզ հստակ պատասխաններ տալ։ Մի հատ Ծնողը ձեզ հարց։ հարց ունի։ Քննչական բաժնին եք, ասում եք ներկայացրել եք իրանց, թղթերը իրաց ձեռին է։ Մոտիկանում եք քննչական բաժնին, ասում է գնացեք կառավարություն։ Կառավարությունից ղարկում են ազգային անվտանգություն։ Մունքտերը եք Ես ինչ ես ձեզ հարգելի քաղաքացի, ես իրականում կիսում եմ ձեր ցավը, բայց ամեն դեպքում ձեզ ուզում եմ ասեմ, որ կառավարությունը մշտապես գտնվում է Չի մտածում կառավարությունը Չէ, այդ ոչ, հարցով, եկեք, չի եկեք մտածում։ արդարացի խոսենք, եկեք ես ձեզ ասեմ, էլ եկեք արդարացի լինենք, որովհետև բազմաթիվ անգամներ մեղադրանքներ են հնչեցվել կառավարության հասցեին, բայց ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ կառավարությունը մաքսիմալ ջանքեր է գործադրում, որպեսզի այդ հարցը հնարավորինս շուտ փակվի։ Ներողություն, Եվ մի ՄԱԿ-ի վայրկյան խնդրում գրասենյակի եմ, հանձնակատարը, Տիկին ջան, ով խնդրում եմ, ապրիլին կթողեք ես ընդունել պատասխանեմ։ հավատարմագրեր էր ներկայացրել։ Տիկին ջան, դուք Եվ հիմա ուզում եք հարցի օգոստոսին ես պատասխան ստանալ, թե հանդիպել եմ ուզում եք մենք իրեն։ Մի բանավիճենք։ րոպե, ես չեմ ուզում, որովհետև Դե այստեղ ուրեմն ես սուտ հնչի։ խնդրում եմ, թողեք ՄԱԿ-ի գնամ գրասենյակի ուրեմն, լավ։ հանձնակատարը 5 ամիս հետո ինձ փոխանցել է, որ Ես ոչ ես Նիկոլ Փաշինյանը եւ ոչ Ալեն Սիմոնյանը իրեն անգամ չեն տեղեկացրել, որ Հայաստանում կան անհետ կորածներ։ Հավատարմագրերը 5 ամիս հանձնած է եղել եւ այդ տիկինը, որին մենք հիմա գնալու ենք Ձեր անունը այցելության, ինչպես է, կասեք։ Ռուզանա, Տիկին ինձ Ռուզանա, խնդրում եմ, տեղեկացրել է, ես դա խնդրում եմ մի հրապարակավ ասել ընդհատեք։ եմ, ասել է, որ Տիկին Ռուզանա, որևէ մեկը իրեն չի Տիկին տեղեկացրել, որ Ռուզանա, խնդրում Հայաստանը եմ մի այս ընդհատեք։ ողբերգության առաջ է կանգնած, այս ծնողները։ Եթե դուք պետք է խոսեք, եկեք ես Դե, չխոսեմ, ես դուք խոսեք։ փաստերով եմ Եթե ես խոսում։ պատասխանում եմ, Ես խնդրում եմ ինձ մի փաստերով եմ ընդհատեք։ խոսում։ Երբ ես խոսում եմ, դուք ինձ մի ընդհատեք։ Ուրեմն շարունակեմ։ Կառավարությունը մշտապես գտնվում է անհետ կորածների եւ զոհված ծնողների կողքին, մաքսիմալ կերպով բոլոր հարցերով աջակցում է իրենց։ Իհարկե, հնարավոր է նաև դժգոհություններ, դա բնական է, դա նորմալ է, որ ծնողը չունենալով հստակ պատասխան իր զավակի գտնվելու վերաբերյալ հայտնում է իր դժգոհությունը, բայց դա դեռ չի նշանակում, որ կառավարությունը որևէ կերպ չի աջակցում եւ ոչինչ չի անում Հարգելի նրանց ծնողներ, գտնելու դուք համար։ քայլ տեսել եք, դուք էստեղ եք, ես խնդրում եմ ասեք, դուք քայլ տեսել եք արված Ոչ մի քայլ։ քայլ չկա արված։ Ոչ մի քայլ։ Բա Ես ինչ պետք են է ասում։ ուրեմն Ստից ուսումնասիրեմ, որևէ։ եթե դուք հստակ հիմա հարց եք տալիս, հստակ պատասխան եք պահանջում, ես պետք է կոնկրետ հավաքեմ որոշակի տվյալներ, Ի դեպ, այդ այստեղ մեզ ժամանակ մոտ ես կա կտեղեկացնեմ Արտաշիրին ծնողներին։ պահանջող Տեսեք, երբ որ օրինակ այդ տարածքով ցորեն են բերում տանում, Ես որ նման այդ հարցերին մասին չեմ եկեք խոսում, բայց չպատասխանեմ, այդ լավ։ փորձում են Չէ, ձեռքբերում խնդրում եմ քաղաքական ներկայացնել։ հարցերից Հիմա մի վայրկյան ես ասեմ, ես քաղաքական գործիչ չեմ, ինձ քաղաքական հարցեր մի տվեք, տվեք հստակ հարցեր, որոնք վերաբերում են այդ ոլորտին։ Ես ձեզ համար այս ծնողների Չեմ կարող ասել։ Ձեզ համար ավելի քան այս ծնողների ցավը պիտի շոշափելի լինի, Իհարկե, որտեղ դուք իհարկե։ էլ Դուք էլ գիտեք, դուք ես էլ մշտապես իրանց հետ եմ, դուք էլ իհարկե։ կորուստ եք ունեցել։ Իհարկե։ Հիմա որքանով է ձեզ համար ընդունելի, որ տարիներ շարունակ այս մարդիկ իրենց երեխաներից որևէ լուր չունեն, չեն կարողանում հասնել նրան, որ որոնողական աշխատանքները շարունակվեն։ Եկեք ես իմ անձնական կարծիքը ընդունելի լինելու եւ չլինելու մասին չասեմ, որովհետեւ մենք խոսում ենք հստակ դեպքերի վերաբերյալ։ Հստակ ես ձեզ եւս մեկ անգամ ասում եմ եւ պնդում եմ, որ կառավարությունը մշտապես գտնվում է անհետ կորածների եւ զոհվածների ծնողների կողքին եւ միանշանակ կարող եմ ասել, գործադրում է բոլոր ջանքերը, որպեսզի այդ հարցերը մի րոպե ավելի շուտ ավարտվեն։ Ասում եք կառավարությունը ծնողների կողքին է, բայց ծնողները, բազմաթիվ ծնողներ ուզում են հանդիպում Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինչու՞ չի Ուրեմն ես մի բան ասեմ։ Ժողովուրդ, ինչի մասին է խոսքը։ Մեկ էլ մի Գլխավոր դատախազը Ես ասեմ, ժամանակ առ ժամանակ կառավարությունում վարչապետը անձամբ ընդունում է ծնողներին։ Անգամ երբ են ընդունել։ Չեմ կարող ասել, ես, եթե դուք ուզում եք, եթե դուք ուզում եք մենք ես ձեզ պատասխանեմ, դուք ինձ հակադարձեք, որ դա տես չի, եկեք ես չպատասխանեմ ձեզ։ Ընդունում, մենք էլ ենք ուզել գնանք, չեն ընդունել։ 800-ից ավել զոհված, մի վայրկյան, 3800-ից ավել, հարգելի քաղաքացիներ, ես ասում եմ ընդունում է, 3800-ից ավել զոհված տղեկ կան, ում ծնողներին բոլորին պարզ է, որ հնարավոր չի։ Նույնն է, բան տարբերություն։ Ես որպես ծնող, զոհվածի ծնող եմ, մենք դիմում ենք գրել, որ գնանք ընդունենք։ Եթե հանդիպումը Մարդը խնդիր ունի, քանի անգամ եք դիմել։ Հարգելի քաղաքացի, Շատ, շատ է դիմել, ինչու եկեք չի ես, ընդունել եկեք ես այս եզրափակեմ, ծնողին։ եկեք ես եզրափակեմ, որովհետև Զավակ է կորցրել, ինչու չի ընդունում։ Տիկին Ռուզաննա, ես ձեզ ասեմ էլի, եթե դուք ուզում եք մենք բանավիճենք, ես դրա ժամանակը Ես չեմ չունեմ։ ուզում բանավիճել։ Եթե հարց եք Հիմա ասում տալիս, եք ընդունել է, այո, եթե դուք ընդունել է։ Վերջին անգամ երբ է ընդունել։ Ասել է, ձերբակալելու եմ քո տղային ու ձերբակալեց, այո, ընդունել է։ Այդ մասին Երբ է խոսեց ընդունել դա։ Արսենի մայրը դատախազության շենքի Մեկ ամիս առաջ են անհետ կորածի ծնողները վարչապետի մոտ հանդիպման Արսենի մայրը Մեկ դա ամիս եմ ասում, առաջ այո, են ընդունել է եւ ասել է ձերբակալելու եմ քո տղային։ Արսենի մայրը դատախազության շենքի առաջ ասեց ու ձերբակալեց իր տղային։ Մենք գիտենք, որ ընդունում է եւ ինչպես է ընդունում։ Ասեք։ Իհարկե։ Նախկինում Աբազյանը ակտիվորեն Մասնակցում էր գործերին։ մասնակցում էր այս աշխատանքներին ծնողների հետ միասին։ Հիմա ինչ արդյունք ունենք նորից ազգային Աբազյանից հետո ոչ մի բան, Եկեք ոչ մի բան։ Աբազյանը այդ հարցերով զբաղվել է եղել։ Եկեք ես գնամ, դուք իրանց հետ խոսեք, լավ, Չէ, մի գնաց, Դե, եկեք եթե պատասխան հարց տուք։ եք տալի, հարց եք տալի, Հարց ենք խնդրում եմ, տալի, թույլ հարց ենք տվեք, ես տալի դրա համար, պատասխանեմ։ որ Ուրեմն ոչ մի պարոն Աբազյանի հանդեպ ես մեծ հարգանք ունեմ, սակայն ինքը գործել է վարչապետի հետ համատեղ։ Այսինքն Հայաստանի Հանրապետության վարչապետը հանձնարարել է ԱԱՑ տնօրենին, որ զբաղվի այդ հարցերով, եւ գործում է հանձնաժողով, որի ղեկավարը ԱԱՑ տնօրենն է։ Չանձնավորենք, Աբազյանը կլինի, թե այլ անձ կլինի, վարչապետի հանձնարարությամբ է կատարվում։ Ոչ ոք առանց վարչապետի հանձնարարության եւ թույլտվության չի կարող ինքնագլուխ գործողություններ գործել Հայաստանի Հանրապետությունում եւ զբաղվել անհետ կորածների գործերով։ Բոլոր անհետ կորածների գործերով զբաղվող բոլոր գործիչները, քաղաքական եւ բոլոր պետական կառույցի ղեկավարները միանշանակ զեկուցում են վարչապետին այդ մասին։ Մի վայրկյան, խնդրում եմ, խնդրում եմ, թույլ տվեք ավարտեմ։ Խնդրում եմ, թույլ տվեք ավարտեմ։ Դե խնդրում եմ, թույլ տվեք ավարտեմ, մի ընդհատեք ինձ։ Եվ հարցին հավելում, իսկ արդյոք, տեսյուն ձեզ, տեսյուն ձեզ։ Ինքը ինչ